եք, որ Հայաստանը դուրս գա հապկից պահպանելով Ռուսաստանի հետ բարձր գործընկերությունը։ Ինչու՞ չէ։ Որովհետև հապկը նրան ոչինչ չտալիս։ Բացի երևի անդամավճարից, որ մերոնք տալիս են։ 2000%-անոց համաձայն եմ։ 100%-անոց համաձայն եմ Հայաստանի Հանրապետությունում դուրս գա ռուսական խարդախությունից հապկի կառույցը չարդարացրեց իրենց։ Դժվարանում եմ ասելացություն։ Այս լարված իրավիճակում դժվար է կողմնորոշվել։ Եթե պետք է հապկը մեզ չօգնի, չգիտեմ, պետք է ուժը մտածվի, բայց իրանցից էլ հրաժարվել են, այդքան էլ չեմ պատկերացնում։ Առանց տարակուսելու, եթե մեր ամենանեղ օրին պայմանագրերով հաստատված, երդումներ տված չեն գալիս մեր արյան վշտի ցավի պահին, ինչներիս ամնալը, թող գան որպես բարեկամ, առանձին պայմանագիր բարեկամության երկու պետությունների ժողովրդների միջև, բայց այս ձևական կառույցի մեջ մնալը բացի վնասից օգուտ չի տալիս։ Այն, ովքեր ուզում են սրտանց լինեն օգտակար բարեկամության ձեռքներն են, այդ մարդիկ խուսափում են հենց այդ պատճառով։ Դրա համար ես կողմնակից եմ։ Դուրս գա, այո, բայց էլի մոտիկ թող լինեն։ Եվ կողմ եմ, եւ դեմ եմ։ Եթե կողմ ես, ասենք, հա, լավ է, բայց ռուսները արդեն սկսեն մեզ բամբի տանել, էլի։ Ոչ որ ընկել ենք երկու փղերի արանքը, էլի, այս ձևը ստացվում։ Թող առհասարակ դուրս գա Ռուսաստանից, առհասարակ հապկից, վերջ։ Ինչ ա տվել, ինչ արեց Հայաստանի համար, ոչ մի բան։ Դրա համար իմաստ չկա։ Պահպանելով գործընկերային հարաբերությունները, ես հիմա չէ։ Այո, հապկը ինքը այդպես որպես կառույց առանձնապես դեր չի խաղում, եւ պետք է չի հայավարին գնել ամեն մեկից առաջ ու դուրս գալ։ Երբ որ կքանդվի, մենք էլ դուրս կմնանք։ Հապկը գործող կառույց չի, բայց Ռուսաստանի հետ հարաբերությունները պետք է պահել։ Հայաստանի անվտանգությունը բարձրացնելու տեսանկյունից կառավարությունը պետք է ընդունի արևմուտքի պարզած ձեռքը։ Դե պետք է ընդունի, որովհետև արևմուտքը հզոր ուժ է, բայց դե ստեղ էլ ռուսը չի ենթարկվում, դրա համար կարող է ուժեղ բախումել իմ կարծիքով։ Ձեռքը չգիտեմ, պետք է ինքը իրա ներսում այդ ամեն ինչը ուժեղացնի, արևմուտքը չգիտես ինչի համար ձեռքը մեկնում, վստահ ես իր վրա։ Թող ինքը իր ներսում ուժեղանա, չգիտեմ, ոնց, թող զենքի արտադրություն սկսի, չգիտեմ, լիքը մարդիկ կան, որ խուսափել են հարկերից ու փողեր են կուտակը, թող իրենց փողերը վերցնի, զենք առնի։ Արևմուտքը երբ ա ձեռք մեկնում, մենակ խոսում են, մենակ խոստումներ են տալի։ Այն։ Պետք ա, ոնց պետք։ Դա մի քիչ բարդ հարց է իմ կարծիքով, որովհետև կտրուկ տնել ամեն ինչ կտրեր, կարող է հակառակ ալիքներ բերի ի վնաս մեզ, չարություն արտանա մեջները, և վրիժառության, նույնիսկ մոլուցքի վերածվող վրիժառության զգացողություն։ Դրա համար պետք է շատ մտածված խելացի քաղաքականություն, որպեսզի հանգարց են, որ ասում են, ունքը սարկելու փոխարեն աչքներ չհանենք, բայց որ մեր էությամբ, մեր մշակութային գենով արմզյան մշակույթի կրողնենք, ես կողմնակից եմ լինել նրանց հետ, չգրելու բարեկամության թելերը։ Իմ կարծիքով, այո։ Չեմ կարող պատասխանել այս պահին այդ հարցին, որտեղ չունենք լիարժեք հարց ու պատասխան, որ կարողանանք այս պայթությամբ քննարկենք։ Ամեն դեպքում, եթե Ռուսաստանի հետ ուզում են հարաբերությունները խզեին, դա նշանակում է, ասենք, մի երկու տարի առաջ արդեն համապատասխան արևմտյան զենքեր պետք է ունենային, վարժված պիտի լինեին Ուկրաինան, տեսեք, զենքեր ունի, բայց վարժված չի կարող կռվել։ Նրանց որ ինձ ասում դեռ շատ վաղաժամ է, ասենք, այդ մասին խոսել, Ռուսաստանի հետ հարաբերությունները խզել կամ հապկից դուրս գալ, որովհետև ալտերնատիվ դեռ չեն, ցավոք սրտի պատրաստած չի։ Կողմ եմ, եւ զենքով կօգնի, եւ մարդկային բանով, տաղանդավոր մտքերով։ Ամբողջ աշխարհը հպարտանում է հայոց ազգով, բայց ինքը, քանի որ ռուսի հսկողության տակ է, այս ձևական օրեն, որ կախված է հայը, անկախ է, ոչ մի անգամ էլ անկախ չի եղել,